Բարև ձեզ, ես Մարիաննա Ղահրամանյանն եմ, լրագրող, հաղորդավար, մեդիա ոլորտում աշխատում եմ 17 տարի շարունակ։ Այս փոքրիկ տեսանյութով ձեզ կպատմեմ ինձ համար չափազանց կարևոր որոշման մասին։ 2018 թվականի իրադարձությունների առաջին իսկ օրվանից եղել եմ այն քչերից մեկը, որը պատկերացրել ու գիտակցել է բոլոր խնդիրները, որոնց միջոցով մեր երկիրը անցնում է վերջին 7, իսկ առավելապես վերջին 5 տարիների ընթացքում։ Սամվել Կարապետյանի ապօրինի կալանավորումը այդ բոլոր խնդիրների խտացումն է ու անուղղակիորեն վերաբերում է մեզնից յուրաքանչյուրին։ Ազգային բարերարը կալանքի տակ է մեկ բանի համար, որովհետև չի լռել ու խոսել է հայի ինքնության պահպանման ամենակարևոր ինստիտուտի՝ Հայ Առաքելական Եկեղեցու պաշտպանության մասին։ Նրա կալանավորումը ոչ միայն քաղաքական հրահանգ է, այլև պարզ ուղերձ բոլոր նրանց, ովքեր ուզում են հայ մնալ և ուզում են ապրել հայկական Հայաստանում։ Հայկական Հայաստանը հատուկ եմ ուզում շեշտել։ Այս ամբողջի գիտակցումը ու Սամվել Կարապետյանի նախաձեռնած շարժման միջոցով իրական փոփոխության հասնելու հնարավորությունը ինձ բերել է մեր ձևով շարժում և միանալով շարժմանը, ես էլ իմ ձևով, իմ մասնագիտական հմտություններով անելու եմ ամեն բան, որ երկրի համար անխուսափելի ու անհրաժեշտ փոփոխությունը տեղի ունենա։